Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ երգչուհի, դերասանուհի, հաղորդավարուհի Արմինե Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար, Տիկին Գրիգորյան։ Նմանապես շնորհակալ եմ։ Անչափահաճելի է ձեզ մեր տաղավարում հյուրընկալելը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Փոխադարձ շատ հաճելի է։ Մի քանի րոպե դեռ ու շատ հաճելի է։ Հուսամ մինչև վերջ այդպես կլինի։ Միանշանակ, Տիկին Գրիգորյան, հարցազրույցին էի պատրաստվում մեր այս Եվ ձեր նախորդ հարցազրույցները դիտելիս ես հասկացել եմ, որ դուք հեղափոխության կողմնակիցներից էիք, բայց հետո ձեր Facebook-յան էջը դիտելով ձեր մեկնաբանությունները նաև հասկացա, որ ինչ-որ բան կա, որը կոտրվել է ձեր մեջ, գուցե եւ հավատը։ Ինչով եք բացատրում նախ այն հավատը, որ ունեիք ներկա իշխանությունների կամ գուցե շարժման նկատմամբ ունեիք հավատը ոչ թե իշխանությունների եւ ինչով է բացատրվում հիմա արդեն ձեր վերաբերմունքը, ինչ փոխվեց այս 2.5-3 տարվա ընթացքում։ Ես ինչպես եւ մեր երկրի 73 չէ, կարծեմ տոկոսը մարդկանց ընտրել էր հեղափոխությունը, հեղափոխության կողմնակիցներ են, մենք բոլորս 73%-ը այսօրվա ղեկավարներն էին ընտրել եւ ես նույնպես շատ էի ոգևորված, իսկապես չափազանց շատ ոգևորված էի, որովհետեւ այդ կարճ մթնոլորտից հետո, այդ ամեն ինչից հետո երկրում արդեն այն մոխրագույն վիճակ կար, ոչ ժպիտ կար, ոչ մի բան չենք մոռացել, չէ՞ բոլորս։ Այդ ամեն ինչից հետո հայտնվում է ինչ-որ մեկը եւ ասում է, որ հիմա մենք ձեր կյանքը դրախտ ենք սարքելու, ինչքան էլ փորձ կյանք տեսած մարդիկ ենք, մեկը բանը, ասում մի խոսքով հավատացինք բոլորս էլ ու մի քանի անգամ առիթ եղել է ասել եմ, չեմ էլ փոշմանել, որ հավատացել եմ, այո, հավատացել եմ, որտեվ ես ուրախ եմ, որ հավատացել եմ, որտեվ ինչին էիք հավատում։ Այդ քանի օրը ես երջանիկ եմ եղել, ասենք թե այդ օրերին, հավատում եմ, որ վերջապես մեր ազգը, մեր հայ ազգը լավ կապրի։ Ես իմ մասին չեմ մտածում, փառք Աստծո, ես միշտ ստաբիլ եմ եղել, որի համար միշտ շնորհակալ եմ եղել, բայց մարդիկ ծայրահեղ ծանր էին ապրում, կային չէ, եւ վատ վիճակ էր շատ։ Եվ լիքը ես հիմա չթվարկեմ, բոլորս հիշում ենք, բայց գալիս է ժամանակ, դու տեսնում ես ոչ միայն себе нагло врут, սա դավաճանություններ, ես կորոնավիրուսից 2 ամիս հետո, ապրիլի 23-ից սկսած, կստացի կալենդարը 23-ից 23 եղավ, 2 տարի, իսկապես հավատում էի, հետո ասեմ, ես երևի աշխատում էի, զբաղված էի, չէի ընկնում շատ բաների հետևից, բաներ կար, որ ընթացքում ինձ ասում են, այն ինչպես է, որ մեկին սիրում ես, չես նկատում թերությունները, հետո որ սերն անցնում է, ասում ես, բա այս պահը որ է, բա այս պահը որ արել էր, բա այս բանը, դու առաջ դրանք լսել ես, բայց ասենք ինչքան կարելի է ասել են, որ ասում են, չէ, բնարավոր չի, երևի իրան սխալ են ներկայացնում, ինքը անհնարին է, ինքը դեմք է, ինքը անհնարին է տենց բան անի, բայց պարզվում է, որ իրենք բոլորը շատ փոքր հոգի քինախնդիր ու լիքը բաներ կա, չասեմ ես հենց հիմա, շարան ունեմ ներկայացնելու, ես դա նկատեցի մարդկային կերպարը ինձ համար ամենասարսափելին է, որ այն գիտեք ոնց որ հարազատդ քեզ դավաճանի, ոնց ես կոտրվում, այդ վիճակին ես եկա ապրիլի 23-ից, մի օր երևի մի ուրիշ հաղորդման մեջ կթվարկեմ ինչերից հետո, 23-ից ես հասկացա, что мы все конкретно лоханулись, երևի թե մեզ հասնում էր, բայց երևի թե չէր հասնում, все-таки տանջված ժողովուրդն այդքանից հետո կարելի էր, այդքան գլխի վրա նստացրած իրան բերեցին, երկրի ղեկին նստացրեցին, այդքանից հետո քո շնորհակալությունը սա էր ազգին։ Ինչը խանգարեց։ Այսինքն ինչ խնդիր էր իր առջև դրել ներկա իշխանությունը, որը չկարողացավ կատարել, չկարողացան, չուզեցին, սխալ կադրեր ընտրեցին կամ դավադրության տեսությունից նրանց բերեցին։ Քաղաքականությունից 0 հեռու մարդ եմ, նույն слава Богу, միշտ ասում եմ, բայց ես իմ քաղաքացիական մտածելակերպը, չափը, դիապազոնով կարող եմ ներկայացնել իմ մտածածը։ Նա կոնկրետ եկել էր խաբելու համար եւ վստահ եմ սկզբից մինչև վերջ, որտեվ ինչ խոսք տվեց չարեց, ինչ որ բան կա խոսք տվել արել է, ես չգիտեմ երևի։ Ասում են ճանապարհներ։ Դե ճանապարհները սարքեց են, տվեցինք Թուրքին, չէ՞, ճանապարհները։ Կլուբնիկայով երեխաներին խաբեց ծնողներին կլուբնիկայով։ Այսօր ուր են այդ երեխեքը, ուր այդ կլուբնիկան։ Մեկ էլ լիքը ծրի գերեզմաններ, սա գերեզմանները ծրի է, որտեվ երևի թե մտածված էր, որ լիքը մարդ մեռնի, դրա համար գերեզմանները ծրի արեք, ես չգիտեմ ինչ ասեմ։ Թող ինձ ներեն շատ
մայրեր, թող ինձ ներեն ընդհանրապես մեր ազգի ներկայացուցիչները, ովքեր դեռ Նիկոլա Պաշտեն, ես ասել եմ ու նորից եմ կրկնում, ինձ համար կա երկու տեսակ հայ։ Նիկոլասեր եւ հայրենասեր։ Թող ինձ ներեն Նիկոլասեր նման մարդիկ, որոնք այսօր երկիրը կանգնած է շատ ծանր վիճակի առջև, սա ես ինչ ասում, դա միջև պատերազմն էր։ Իսկ պատերազմից հետո արդեն դա քննարկման թեմա չէր։ Բոլոր մարդիկ, ովքեր նույնիսկ մոլորված են, մինչև պատերազմը մտածել են, կասկածել են, բայց պատերազմից հետո ձեզ համար ինչ որ բան է դեռ կասկածելի, թե ուղղակի հատուկ եք ձեզ տենց բան, որ չխելագարվեք, որտեվ ես էլ էի խելագարվել, որ նոր իմացա ոնց եմ ես խաբված, ես շատ ծանր տարա, բայց փառք Աստծո վաղուց էր դա, ապրիլ-մայիս ամսից։ Հիմա դուք էլ կամաց տրամադրվեք, որտեղ ես մի երգ ունեմ գրված, շատ վաղուց եմ գրել, կոչվում է խաբվել եմ։ Ասում եմ, բանա չի, ասում են զենքը չպիտի գրես, որտեղ միևնույն է կրակելու է։ Հիմա երգն է, ասա խես տենց երգ գրել, ոնց որ գրած լինեմ, խաբվելու է, էլի երևի թե գրեցի ու խաբվեցի։ Այդ խաբված վիճակը բոլորս էլ խաբվել ենք ու խաբվելու ենք ու դրանից ես մարդ պետք է մի քիչ հնարավորին չափ ինքնահաստատված մարդը խնդիր չունի խաբվելու, վերախաբվելու նորից։ Ընդունելու սխալը։ Ընդունելու իր սխալը։ Ես ասում եմ, դա հետո ես չի մենք ենք սխալ, մենք սխալ, ով կարող է ինձ բացատրել։ Մեզ ինչ ներկայացնում են, մենք դա ժողովրդին ում ներկայացնում են, ասում են շատ լավն է, մարդիկ գնում ընտրում են։ Դուք տեսնում եք այդ մակարդակը մարդկանց այս վերջի ժամանակները, որ այս վիճակները երկրում այս իրար ուտոցի է սկսվել, խայտարակություն այն ինչ որ այս այլանդակությունը բերվեց հեղափոխության ընթացքում։ Հեղափոխությունը բերեց այս ամեն ինչը։ Մեր հրաշք ժողովուրդը, այս ազգը, որ մենք ենք, այս ազգին սենց իրար դեմ հանել, այդ մենակ կարող էր Նիկոլ Փաշինյանը, բրավո։ Բոլոր իր դրված միսիան կատարվել է, թող հեռանա անարյուն առանց այդքան արյուն ու ցավ եղավ այս ժողովրդին, այս մեզ, ու խվացիդ։ Ես նաև ուզում եմ կոչ անեմ իմ գոլեգաներին եւ շատ նույնիսկ մարդկանց, երբ որ ձեզ ասում են, երբ որ խոսում ենք, ասում են գնա երկդ երկի, քաղաքականությամբ միստր, սա քաղաքականություն չի, սա հայրենիք կորցնելու վտանգ է։ Ես քաղաքականությունից չեմ խոսում, ես չեմ ասում, հիմա թող այս բանը սենց անեն, ոչ, Աստծո սիրուն ամեն հայ պարտավոր է այս թեմայով խոսի եւ ներկայացնի իր դիրքորոշումը։ Մտավորականներին գրեթե միշտ մեղադրում են, որ չեն խոսում, լռում են։ Հետո, երբ լռելուց հետո կարծես թե սկսում են խոսել, միանգամից պիտակավորում են, որ դուք այս կամ այն թևին եք հարում։ Բայց ամեն դեպքում, Տիկին Գրիգորյան, արդյոք ծայրահեղ պահերին պիտի մտավորականությունը խոսի։ Այն պահին, երբ դուք օրինակ ասում եք մենք երկիր ենք կորցնում, դրա համար յուրաքանչյուր ոք պիտի իր ձայնը բարձրացնի։ Իսկ մինչ այդ հիմա այսպես ասեմ, ես մեղադրում եմ բոլոր ժամանակների ղեկավարներին, որոնք պարտադրում են մշակույթի գործի, պարտադրում, որպեսզի նրանք իրենց կողմը քվեարկեն կամ խոսեն ուրիշ հարց դու քո կողմից, քո ցանկությամբ, ոնց որ ես էի իմ կողմից, իմ ցանկությամբ Նիկոլին եւ հեղափոխությանը պաշտում եւ իմ կողմից ստատուսներ կամ ինչ-որ բաներ, չէ՞, ներկայացնում, դա другое дело։ Բայց երբ որ դու պարտադրված ես, դա չի կարելի։ Արվեստի մարդը պետք է ազատ լինի, պետք է ըմբոս լինի նաեւ, պարտադիր չի ղեկավարներին բոլորին անդադ սենց անի։ Ես ուզում եմ իմ գոլեգաներին կոչով դիմել եւ խնդրանքով ասեմ ձեզ, որ դուք պարտավոր եք խոսել այսօր, որտեղ կրկնում եմ, սա քաղաքականություն չի, սա հայրենիք կորցնելու վտանգի առաջ են կանգնած եւ վտանգված է արդեն մի քայլ վտանգված է։ Երբեք չմտածեք, որ առաջվա պես չանեք, ծիպծեններս կտրենք, վաղը կարող է ես ընտրվի կամ են ամոթա։ Ձեզանից վերցրել են այս, դուք ինքներդ շատ լավ գիտեք, մենք բոլորս դա գիտենք, մեր ոլորտի մասին է խոսքը։ Էլ ինչ ունեք մտածելու, գործից զրկել են, փողից զրկել են, պատվից զրկել են, 2.5 տարի այդ իրանց ֆեյքերն ու բաները ինչ այլանդակություններ են գրում արտիստների մասին, բալավ դուք չեք ամաչում։ Նիկոլ Փաշինյանի օրոք երկար ճանապարհ անցած արվեստի, մտավորականների, տարբեր ոլորտների մարդիկ ցեխին են հավասարվել, այդ ինչ օրի գցեցին այս մարդիկ, ինչավոր իրանց պես չեն մտածել։ Բայց հեղափոխությունը եկա, որպեսզի մարդիկ իրենց արժանապատվությունը վերագտնեն։ Նման լոզունգներ կային։ Ես մի բանի համար եմ շնորհակալ նրանց,
որ շատ մարդկանց դեմքը բարձվեց, որովհետև հեղափոխությունը եղավ առիթ, ինչքան նույն մեր գոլեգաների մեջ ինչքան կան մարդիկ, որոնք ես զարմանում եմ ինքը որոնց ուրիշ տեսակ էր, բայց կյանքը տեսնում եք ինչ արեց, ամեն ինչ իր տեղն ընկավ։ Նորից եմ կրկնում, ես ինքս առաջին օրվանից կողմ եմ եղել, որովհետև նախ մի քանի անգամ ես դրա մասին ասել եմ, էլի ասեմ, ես 20 տարի զրկված եմ եղել իմ մասնագիտության մեջ։ Ես եղել եմ կլանի տուժվածներից 20 տարվա, որը մարդիկ գիտեն, որ մի հատ հաղորդում են փակել, ատում այդ թվերի ղեկավարությանը մի հաղորդման համար, բայց 20 տարի զրկված եմ եղել իմ կյանքից, իմ մասնագիտությունից, ни за что, просто ни за что։ Բայց ես խիպիտի իրանց տենց բան անել։ Իրանց ժամանակ 98 թվից սկսված, երբ որ Տիգրան Նաղդալյանը մտավ, բոլորս հիշում ենք սա, ունենց բաներ չի, որ ես ինքս կարող եմ ասել ոչ մի քիչ տենց, բոլորը հիշում են այդ պատմությունները, դա շատ կոնկրետ փաստացի դեպքեր են։ Հիմա ինչի՞ պիտի ուրախ լինեի նախկինների համար, որ փողից զրկել էին ինձ արդեն, եւ ես ասեմ ձեզ, նախկիններից այդքան ասում էինք վատն են, այսօր այս ներկա ղեկավարությունը այնքան ավելի վատը դուրս եկավ, որ նախկիններին ասում ամենամեծ գովազդողը Նիկոլ Փաշինյանը դուրս եկավ։ Մարդիկ սկսել են կարոտել նախկինը, որտեվ սոտքի արժանապատվություն կար, չէ, իրանց մեջ լիքը բաներ կար, թասիբ կար, տղամարդ էին, արգին մարդիկ լիքը լավ բան, իրանց մեջ շատ լավ մարդիկ կային նաև։ Բա մարդիկ ինչու չեն գնում նրանց հետևից, եթե կարոտել են նախկիններին։ Մեզ հասարակության անդամներին երկընտրանքի առջև են կանգնեցել, կամ նրանք են, կամ մենք։ Մերպես ինպես մարդիկ չեն կարոտել, որտեվ ես նախկինների հետ լավ չեմ եղել, ներկաներից էլ ոչինչ ոչ ունեմ, ոչ ցանկացել եմ ունենամ։ Ես ընդհանրապես իմ տեսակով չունեմ, գնամ, մտնեմ, բան հետները լավ լինեմ։ Միշտ այդ սովոր եմ եղել, որ ես միշտ զրկված լինեմ բոլորից, ու ես երբեք չունեմ գնալ լավացնել հարաբերությունները։ Ես միշտ ասեմ, թող իրանք գան ինձ հետ լավացնեն հարաբերությունները, թող դա մեծամտություն դիտվի, բայց այդպես եմ մտածել, իրանք ով էին, որ ես գնայի մի հատ էլ, որովհետև ինձ Արտուրը Գրիգարյան մի անգամ ասեց, թե не последовательная, հետևողական չեմ, որովհետև ես միշտ ասել եմ, հույսս դնում եմ Աստծո վրա, ոնց կլինի, իսկ ուրիշները իրանց հույսը, իրանց երևի ճողոպրելու բան գնալ, ես չկամ, չեմ սիրում այդ ամեն ինչը, կյանքն էլ ցույց տվեց, որ ես եմ սոտքի ճիշտ եղել, որովհետև Գուցե Թավիշը խանգարեց ներկա իշխանավորներին, որ չկարողացան իրենց խոստումները իրականացնել։ Հիմա Փաշինյանն ասում է վերջ ենք տալիս Թավիշին, այսքան տարի Թավիշով ենք առաջնորդվել, նախկիններին չենք կալանավորել, չենք բռնել, թալանչիներին ինչպես իրենք են ասում, հիմա դրա վերջն է տրվում։ Աննա ջան, կարանտինից 2 ամիս հետո դե ինքը նորից ասեց վերջ Թավիշին, բան կարանտինի օրերին ես հիշում եմ, ասեց վերջ Թավիշին, մեկ էլ տեսնենք իսկապես վերջ եղավ Թավիշին, բայց ժողովրդի հանդեպ։ Այսինքն Թավիշը ինքը բան արեց, մինչև այդ Թավիշ էր ժողովրդի հանդեպ։ Այսինքն մինչև 2020 թվականի երևի մարտ-ապրիլ ամիսները ժողովրդի մեզ համար Թավիշ էր, դրանից հետո Թավիշը ավարտվեց ժողովրդի համար։ Գետնին պարկասնելով մարդկանց հիշում եք մասկաներ լավ չդնելու համար կամ չդնելու համար, կամ վարչապետը իր էջում տեղադրում է ջահել երեխու աղջիկա նկար, իր աղջիկա տարիքի, որը առանց դիմակ էր ու գրում է, հեսա կհիշեմ, ինչ գեղեցկություն, ձեռ առնում էլի, ու ամբողջ ազգը իր այդ կատեգորիան, որը իր հիվանդներից է, զոմբիներից է, կամ բոլորը տակ ինչ կեղտ ու այլանդակ բառեր ասես չեն գրում, բա ամոթ չեք անում, բա քո աղջիկան, քո երեխուն տենց բան անեին, մի անգամից կթափվենք, ասի, այս ինչ եք անում, նրա ոնց կարելի է, ամոթ չի, անթաքույց գեղեցկություն։ Դուրս ա եկել լայվով, հետո էլ ասում եմ, դուք պետք է իզգոյ սարքեք բոլոր այդ մարդկանց, ովքեր մասկան չեն դնում կամ ինչ ցանկացավ դա եղավ, այսօր ինքը իզգոյ է ազգի մեջ, ու օր-օրի ժամ առ ժամ ավելի է իզգոյ դառնալու։ Արտիստներին Դավաճանի անուն տվեց, արտիստները ձեզ ինչ էին արել, բոլորը Դավաճան սարքում էին, Թուրք Դավաճան, ինչա որ իրան չեն սիրում, բաց չեն ասում, Նիկոլ, դու Աստված բան են, որ անում են, չէ, սրբի բաներով, ամոթ չեք անում, լավ դուք, մի խոսքով այդ տիպի բաներ եղավ։ Հիմա անդիմության պայքարի իշխանության դեմ արդար է, լիովին արդար է։ Լիովին արդար է,
ընդդիմության մեջ կան մարդիկ, թեկուզ այդ 17-ի մեջ կան կուսակցություններ գուցե բան, որ ես երբեք չեմ ընդունել ու չեմ էլ ընդունելու, բայց ես ավելի շուտ նրանց կողքը կկանգնեմ, քան այսօրվա Նիկոլի իր ղեկավարած իմ քայլի։ Նրանք էլ են բնակչությանը պիտակավորում, հասարակության ինչ-որ շերտի պիտակավորում։ Նախորդ օրը ավելի վատ տեսարան տեսանք երկրի ղեկավարին ու իր կնոջ մահապատիժն էին այսպես բեմադրում։ Այսինքն հավասարություն կա կարծես թե արարքներում։ Հեղափոխությունից հետո մենք տեսնում ենք անընդունելի արարքներ, սև լենտեր, դագաղներ։ Հիմա տեսնում ենք հակառակ պատկերը արդեն ընդդիմության կողմից։ Իրականում սա հասարակության մեջ կրքերն ավելի շատ չի բորբոքում։ Ես երեք ինչ-որ բեմադրություն ա եղել, ես դա չեմ տեսել, այսօր ուզում էի տեսնել, չգտա, երևի կնայեմ հետո։ Բեմադրությունն ինքնին հետևյալի վերաբերյալ էր, երբ իբրև թե վարչապետն էր իր տիկնոջ հետ կապած աչքերով եւ նրան հրապարակային այսինքն մահապատժի են ենթարկում։ Նիկոլը գնա, որ նաեւ նրա համար որ ատելությունը ավարտվի երկրում, լույս գա, սեր գա եւ այլն, հիմա պետք չի այդպես շարունակել, հիմա գան ի будут гадить, գիտեք ինչի այսքան զոհեր ունեցանք, որտեղ Նիկոլը իր կառավարման սկզբում դատարկ դագաղներ ու պսակներ էր ուղարկում մարդկանց տները։ Սա կյանքի բումերանգն է։ Բումերանգը լիքը դագաղներով եկան իրան դեմ այսքան բան։ Հիմա նույնը թող չանեն այս մարդիկ։ Ես կպաշտեմ, կհարգեմ այն ղեկավարին հետագա որը գա, որը կմիացնի այս ժողովրդին իրար հետ, կլավացնի արաբեր, կբարիշացնի սեքասը։ Տեսնում եք մեկին, գոնե մեկին տեսնում։ Իհարկե տեսնում եմ։ Ում եք տեսնում։ Ով դուրս եկավ ասեց, ով երբևիցե մի լավ բան արել է, մեկ նախադասությամբ։ Նիկոլը ես մի անգամ ասենք տեսնում էի մեկին, ասում էի, հեսա շատ շուտով սրան դավաճան են սարքելու։ Մի քանի օրից ասում է դավաճան, բոլորը գրում են դավաճան, որտեղ Նիկոլը նկատել է, հանկարծ կարող է հավանեն դրան մարդիկ։ Չգիտեմ ով կլինի, տա Աստված վերջապես գա մեկը, որը հայ է սիրում, ազգ է սիրում, երկիր է սիրում, պետականությունը կպահպանի։ Վազգեն Մանուկյանին օրինակ այդ դերում տեսնում եք։ Եթե Նրա ժամանակը կոչերը բավականին արմատական են, բանակին են դվզման կոչ անում, ապստամբության մասին է խոսում պարբերաբար, հասարակության որոշակի շերտերի է պիտակավորում, բայց նա ներկայացված է որպես ընդդիմության միասնական թեկնածու, մարդիկ կգնան նրա հետևից, դուք տեսնում եք նրան։ Գուցե կեսը գնան, կեսը չգնան, իմ տեսնելու եւ ձեր տեսնելու մեր ճաշակի հարցը չի։ Ինքն է ընտրված, թող ինքը լինի։ Ես ավելի շուտ կուզեի Լևոն Տեր-Պետրոսյանը լիներ, որովհետև երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը 94 թվականից սկսված խաղաղության պայմանագիր էր, չէ՞ ուզում առաջարկում էր կնքեին, որպեսզի այդ հողերը, եթե մենք տված լինենք, այդ բուֆերային 7 զոնաները, մենք այսօր այս օրի չէինք լինի։ Դե պատմությունը ցույց տվեց ով էր ճիշտ։ Վերջը չի։ Իսկ մարդիկ իրանց մանթոյից չեն ուզում ասեն, որ Լևոն Տեր-Պետրոսյանն է սոտքի ճիշտ։ Գիտեք, մի քիչ կարելի է բան ունենալ, արժանապատվություն։ Կյանքը ցույց տվեց, այս վերջի պատերազմը ցույց տվեց, որ աշխարհը թքած ունի Հայաստանի վրա։ Իսկ առաջ այդպես չէր, ոչ մեկի ժամանակ այդպես չէր։ Իսկ եթե Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկով այն ժամանակ վերադարձրած լինեինք իրենց հողերը, պայմանագիրը կլիներ, այդ ժամանակ արդեն աշխարհի իրավունք չէր ունենա ձայն չանելու։ Նրանք պարտավոր էին ասեն, մի րոպե այստեղ պայմանավորվածություն կա։ Հասկանում եք, ես իմ քաղաքականությունից տեղյակ չլինելով այսքանը հասկանում եմ։ Սա դες չի որ քաղաքականություն է, սա պարտավոր է յուրաքանչյուր քաղաքացի դա իմանալ։ Մենք այսօր այս վիճակին չէինք լինի, պրոստի Այսպես գալիս է։ Տարբերությունը գիտեք որն է, որ Տեր-Պետրոսյանը դրա մասին խոսում էր հրապարակային, իսկ նախորդ իրենից հետո եկած նախագահներ, իշխանությունները թեկուզ եւ բանակցում էին դրա շուրջ, բայց բացահայտ դրա մասին չէին ասում։ Նույն Նիկոլ Փաշինյանը 18 թվականին երբ ասում է, որ մենք այսպիսի վիճակի առաջ էինք, որ կամ պատերազմ կամ պետք է տարածքներ տայինք, անգամ այդ ժամանակ Փաշինյանը դրա մասին մարդկանց չէր ասում։ Իր խոսքն եմ ասում, եթե ես հողերը տայի, ինձ կոչեին դավաճան, այսինքն կար վախ, թե միգուցե նախկին իշխանությունների, որ դրա մասին չէին խոսում հասարակության հետ։ Ես միտքս ավարտեմ, ինձ հիշացրեք, հա, Աննա ջան, ես կշարունակեմ դա ասեմ։ Ուրեմն ասածս ինչ է, երբ որ այսօր չգիտես ինչու մենք ունենք ուրեմն հուլիսյան պատերազմներ, թե սեպտեմբերից, երբ որ Էրդողանը հայտարարեց, մենք պետք է շարունակենք մեր պապերի չավարտած գործը, չէ, ավարտենք պապերի սկսած գործը, այսինքն ջարդը եղևնը։ Դրանից հետո Ալիևն ահագի ժամանակ ասում է Երևանը մերն է։ Ու այդքանից հետո այսօրվա ղեկավարները ասում են ճանապարհ չանշանակում, սրանք գալիս են մեզ մոտ են։ Ճիշտ եք հասկանում։
Էլ ուրիշ բացատրություն կա, ես երկու օրը տեսնում եք, չէ, թուրքերը գրում են, դեմ են, շատ լարված են եւ այս ինչ է Ռազմական կատարվում։ հեղաշրջման փորձին Հեղաշրջման փորձ են անում, դու պատկերացնում ես ինչ օրի ենք ասել։ Դու այսինքն էլ ինչ պետք է անել, որ դες համար པարզ լինի ժողովուրդ, գժվել կարելի է։ Ռուսների հետ կապված ասեմ իմ կարծիքը նաեւ ես հասկանում եմ, որ ռուսներն էլ բնականաբար օգտվում են իրենց հաճելի մասերը վերցնում են, բայց ինչ անեն, տեսնում են այս վիճակում է կամ ինչի՞ է մեր ազգին միշտ թվում, որ մենք ռուսը մեզ պարտք է կամ լուբոյ ազգ, չգիտես խի պիտի բայց մենք ունենք տարբերակ, գուցե ես սխալվում եմ, նորից եմ ասում, ես շատ բան լավ չգիտեմ, բայց ինչքան գիտեմ, մենք ունենք տարբերակ ռուս, թուրք եւ Պարսկաստան, ճիշտ եմ հասկանում, չէ՞, Ադրբեջան։ Բոլորի հետ շատ վատացրել է հարաբերությունները, ինչ մտել է վրացիների հետ, հիշում եք։ Վրացիների հետ վատ, ռուսների հետ վատ, ինչքան առաջ ինչքան երկրներից էին գալիս Իրան, տեկերներ էին անում, ուր են, ոչ ոք, որտե բոլորը հասկացան ով են, կարծում եմ էլի։ Երկու կողմին էլ քաշեց մի խոսքով ասած ասեմ, նոր հասկացել է ուշքի եկել ով են սրանք։ Ուզում եք ստատուս գրեի ժողովուրդ իրար հետ ատելություն, իրար վատ կոմենտներ են գրում։ Ուզում եք գրեի ուսպակոյցից, պետք ժամանակն է որ հասկանաք, որ մեր պապաներն ու ձեր պապաները մեզ գցել են։ Ու մենք սենց իրար ենք ուտում, ուշքի եկեք ժողովուրդ, հերիք է իրար ատեք։ Ես անցնեմ նախորդ թեմային, եթե ապագա իշխանությունները, որոնք գալիս էին, գնահատեին նախորդներին, իրենց էլ նրանք կգնահատեին։ Սա ոնց որ բանով գնում է, չի կարելի այդպես։ Չէր կարելի, ես վերջերս իմ կոչով էլի եմ արել, կոչ եմ արել, որ պետք է նախկին ղեկավարները մի կողմ դրեն իրենց աբիդաները, իրենց բաները հավաքվեն հասկանան այս հարցի, երկրի հարցի լուծումը միասին որոշեն, որովհետև չէ որ բոլորն իր լավ լուման ունեցել է երկրում, մեր երկրի զարգացման մեջ ճիշտ է վատ բաներ էլ շատ եղել, բնականաբար պետք է լինեին ամեն տեղա լինում, մեզ մոտ գուցե շատ, բայց այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանով հանդերձ իմ քայլի հետ պետք է շտապ գոնե դուք խնդրեք որ մենք ձեզ շտապ հանենք, դուք դեռ ուզում եք մնաք, խելագարվել կարելի է, это что такое։ Ամփոփենք զրույցը, բանակը ամեն դեպքում ինչ եք կարծում, ներքաշվում է քաղաքական process-ների մեջ, թե ոչ, ի վերջո ռազմական ղեկավարությունը եւս անհանգստություն ունի գործող իշխանության քայլերի նկատմամբ։ Ես գիտեմ, որ սահմանադրությունով ամեն ինչ օրենքի մեջ է լինում, երբ որ բանակն էլ իր Սահմանադրությամբ բանակը իրավունք չունի ներքաշվելու քաղաքական process-ների մեջ, բայց սա ներքաշում չէ, այո, ոչ տանկեր կան, ոչ որևէ բան, ոչ զորք է տեղափոխվել։ Բարի է գնում, ձեն չանեն, բրավո, հալալա ունի Գասպարյանին։ Լուրջ եմ ասում, երևի նա կփրկի այս ազգին, Իրանից է սկսվում ոնց որ հասկանում եմ։ Վտանգ չեք տեսնում, որ օրինակ մի կողմից բանակը, մի կողմից կարող է Չէ, վտանգ լինել։ չկա, վտանգը միայն Նիկոլ Փաշինյանի հետ է։ Միայն նրա լինելով է։ Նիկոլ Փաշինյանը գնա Կարծում եմ խելքի եկած կլինեն, թեկուզ նախկիններից մարդիկ տեսած կլինեն, այս ատելությունը 2 տարվա երևի կհասկանան, մի քիչ փոխված աշխատեն, ոչ բոլորը իհարկե։ Բնականաբար նախկիններից լիքը կան թող մնան իրանց տեղերում պետք չեն մեզ, բայց կան լավ մարդիկ, աշխատող մարդիկ, նախկին բոլորը պետք է համախմբվեն։ Չի կարելի սենց այս ձևով են։ Մեկը նրան ատում, մեկը մյուսին ատում։ Հետո ես ձեզ մի բան էլ ասեմ, Նիկոլ Փաշինյանը, երբ որ նրան համեմատում են Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, ասում են Լևոնի հոգեզավակ բան։ Նիկոլ Փաշինյանը 2007 թվականից կարծեմ, եթե չեմ սխալվում, հայտնվել է ՀԱԿ-ի կողքը, Լևոն Տեր-Պետրոսյանի կողքը, այն ժամանակ Հայ ազգային կոնգրես չէր կոչվում, ինչքան հիշում եմ, հայտնվել է, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը շատ բարձր վարկանիշ ուներ։ Հայտնվել է ինքը իրան լավ լինի, եւ ես մի անգամ միտեղ հարցազրույցի հետո մոնտաժվեց այդ բանը, ես ուզում եմ ասել դրա մասին, ինքը հայտնվեց, որտեղ տակա, որտեղ լավ ա եղել, միշտ էլ այդտեղ ա հայտնվել։ Հետո 2014 թվականին մի անգամ փախա, որովհետև արդեն ոչ մի բան չկար ՀԱԿ-ից սպասելիք Լևոն Տեր-Պետրոսյանից ու իր խոսքերը հիշում եք ինչքան վատ բաներ էր ասում Լևոն Տեր-Պետրոսյանից, վատ ելույթներ որտեղ դու կայացել ես չի կարելի այդպիսի բան անել, չի կարելի թքել այն ամանի մեջ, որտեղից դու հաց ես կերել, օգտվել ես։
Այդ ժամանակ ա եղել ու եւ բոլորը բան են անում։ Ես ձեզ մի բան ասեմ, ամենայն դեպս Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ կրոնը վտանգված չէր, գիտության հետ այսպիսի բռնաբարություններ չէր տեղի ունենում։ Դուք հիշում եք Վազգեն առաջին ինչպես էր հարգում Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ամենայն դեպս այն ժամանակ ուրիշ կուլտուրա կար, ուրիշ մշակույթ կար, ամեն ինչ ուրիշ էր։ Այս խուժանները ով են։ Ես ձեզ մի բան էլ ասեմ, մարտի 1-ը իմ կարծիքով, ես այսօր եմ հասկանում, ես դա միշտ մտածել եմ ուրիշ կերպ։ Մարտի 1-ը արդեն Նիկոլ Փաշինյանի ձեռագիրը տեսակը տեսնելով, ես կարող եմ մարտի 1-ը սադրել է Նիկոլ Փաշինյանը ու սարքել է Լևոն Տեր-Պետրոսյանի գլխին։ Նայեք ինչ եմ ասում, օրը գալու է դա էլ է պարզվելու։ Սա հեսիրայից սադրանքները, այո, այդքան մարդիկ զոհեր եղան, այդքան սարսափելի բաներ եղան, իսկապես սա մինչև հիմա չի դուրս գալիս մեր վրայից դա։ Բայց դա իր ձեռագիրն է։ Աստված մի արասը նման սցենար կարող է հիմա տեղի ունենալ, երբ տեսնենք, որ բնակչությունը, հասարակությունը այսքան երկփեղկված է։ Աստված մի արասցե, ես չեմ ուզում այդպես մտածել, որտեղ ես վստահ եմ, մեր ժողովուրդը խելոք մարդիկ են, ոչ ոք դուրս չի գա զենքի դիմաց կամ կռվի դիմաց։ Не дай Бог, խելոք ենք մենք, չենք անի տենց բան։ Հա հիմա գոռալու համար կգնան մի քիչ իրանց ցույց տան, մի քիչ մեկը փողի համար, մյուսը ես իմ բարև, սոտքի նույն իմ քայլում ինչքան մարդիկ բարեկամներ, հորքուրներ ունեն, ոնց էլ չլինի կգնան, չէ՞ այդ բոլորը, բայց նույն իմ քայլում կան լավ, իսկապես լավ մարդիկ կան, ոնց էլ չլինի կլինեն, որոնք երևի բան են եղել խեղճերը, կրակն են ընկել։ Իրենց ծնողները, որտեղ երիտասարդ են, ծնողները պիտի հետ պահեն իրանց այս ամեն ինչից։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը այն ովքեր էլ որ նես չի որ արժանապատվություն չունեն, որ պաշտպանում են իրանց, ոչ, մոլորված են մարդիկ։ Ինֆորմացիան այնքան շատ է, չգիտեն ում հավատան։ Նորից եմ կրկնում, ես նախկիններին չեմ հավատացել, ուզել եմ փոխվի, որ կա հեղափոխություն, որ բոլորս լավակրենք, պարզվեց հեղափոխությունն էլ մեզ ավելի վատ խաբեց, կան շատ ավելի լավ կլիներ նրանք մնային գոնե այսքան զոհեր չէր լինի եւ երկիրը կիսված չէր լինի, այդքան տված չէինք լինի Թուրքին, գոնե ոչինչ, գարջ կմնայինք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես նույնպես։ Զրուցակիցս երգչուհի հաղորդավարուհի Արմինե Գրիգորյանն էր։